Հասարակության բաժանումը սևերի և սպիտակների, հների և նորերի քայքայիչ և կործանարար երևույթ է, որի պատճառով բազմաթիվ ազգեր և պետություններ են վերացել, ջնջվել քարտեզի վրայից և վերանում են նաև այսօր։ Եվ եթե մենք չենք ուզում, որ մեր երկիրը ևս դասվի այդ երկրների շարքում, պետք է պայքարենք այդ երևույթի դեմ։ Կապ չունի անգամ դա կատարվում է իշխանության կողմից, թե ընդդիմության շարքերում, դա մենք չպետք է թույլ տանք։ Այսօր արդեն Հայաստանը այնպիսի իրավիճակում է գտնվում, որ մենք կարող ենք կորցնել մեր երկիրը։ Տվյալ իրավիճակում Հայաստանին պետք է այնպիսի ղեկավար, որը որ երկիրը կհանի դժվարին իրավիճակից, չգնալով ավելորդ արկածախնդրությունների և չդիմելով ռիսկերի, և տվյալ պահին իմ համար լավագույն վարչապետի թեկնածուն դա Ռեֆորմիստների կուսակցության առաջարկած թեկնածուն է՝ գեներալ Վաղարշակ Հարությունյանը, որը որ տասնյակ տարիներ շարունակ ծառայել է Խորհրդային Միության և հայկական բանակներում, զբաղվել է բանակաշինությամբ, շատ լավ ամեն ինչի տիրապետում է և լավագույն կերպով կարող է աջակցել մեզ, որպեսզի պատերազմ չլինի, լինի խաղաղություն, երկիրը լինի ավելի կայուն և համերաշխ։ Վստահ եմ, որ նա չի գնա ավելորդ արկածախնդրությունների։